Հայազգի մարզիկը 15 վայրկյանում տապալեց մրցակցին, նվաճելով աշխարհի չեմպիոնի գոտին։ Դեկտեմբերի 4-ին Նյու Յորքում կայացած մրցման ժամանակ Ամերիկա բնակ մեր հայրենակից Թուքենդո Ֆուլ Կոնտակտ Կարատեի միջազգային ֆեդերացիայի փոխնախագահ Էդգար Սողոմոնյանը նվաճել է MMA վարկածով կարատեի աշխարհի չեմպիոնի գոտին։ Մարզիկը Facebook-յան իր էջում տեսանյութը հրապարակել իր մարտից և մրցանակաբաշխության արարողությունից։ Նշենք, որ ECF գրծանր քաշային կարգում Էդգար Սողոմոնյանը մրցել է Մեթյու Ֆոլքների հետ։ Մարտը 15 վայրկյան է տևել։ Մեր մարզիկը գետնին է տապալել մրցակցին և 15 վայրկյան անց հաղթել նրան։ Մարզիկի պարգևատրման ժամանակ հնչում էր Արագ Գևորգյանի «Արցախ» ստեղծագործությունը։ Էդգարը հարթակ է բարձրացել իր ընկերոջ Արմեն Ավետիսյանի լուսանկարի շապիկով, իր հաղթանակը նվիրելով երիտասարդ հասակում կյանքից հեռացած ծանրամարտի պատանիների Եվրոպայի չեմպիոն Արմեն Ավետիսյանին։ Հիշեցնենք, որ ամռան իր հերթական հաղթանակը գրանցելով Էդգար Սողոմոնյանն այն նվիրել է 44-րդ պատերազմ զոհված մեր զինվորների հիշատակին և հայկական բանակի բոլոր զինվորներին, այդ թվում իր երկու որդիներին։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Ես անչափ հպարտեմ, որ Ադրբեջանի ռազմական օգնությունից զրկելու մասին փոփոխության աջակիցներից եմ։ Բացատրեմ ինչու։ Ջուդիչու։ Միացյալ Նահանգների Հանրապետական Կոնգրեսական Ջուդիչուն անդրադարձ է կատարել Հայաստանի դեմ Ադրբեջանի վերջին զինված հարձակումներին և խիստ քննադատել հակահայկական ագրեսիան։ 2020 թվականին պատերազմ հրարելուց հետո չնայած կրակի դադարեցման մասին պայմանավորվածությանը Բաքուն նորից շարունակում է իր ագրեսիվ և բռնի գործողությունները Հայաստանի դեմ։ Վերջին հարձակման արդյունքում 3 հայ զինվորների սպանությունը Ադրբեջանի ագրեսիայի հերթական դրսևորումն է։ Հետևաբար, Միացյալ Նահանգները պիտի դադարեցնի Ադրբեջանի զույն օգնությունը, ինչն էլ Բաքվին նման բռնությունների իրականացնելու շանս է տալիս։ Ես հպարտ եմ, որ Ֆրենկ Փալոնի Բաքվին ռազմական օգնությունից զրկելու մասին փոփոխության աջակիցներից մեկն եմ։ Այս փոփոխության քննարկման ընթացքում մենք հնարավորություն կունենանք ճիշտ ճանապարհով գնալու, վերջ դնելով այս օգնությանն ու Ադրբեջանի վրա ճնշում գործադրելով, որ վերջինս դադարեցնի բռնությունը, ասել է Ջուդիչուն։ ԱՄՆ-ի կոնգրեսականը իր գործընկերներին հորդորել է աջակցել շատ կարևոր փոփոխությանը, ինչի շնորհիվ խաղաղություն կհաստատվի ու կյանքեր կփրկվեն։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Երևանը արևմուտք հետ գործակցության առումով պրոակտիվ չէ։ Բավարարվում են, եթե հրավիրել են, կմասնակցենք սկզբունքով։ Եվրախորհրդանում դեկտեմբերի 1-ին տեղի ունեցել Արցախյան 44-րդ պատերազմի և դրանից հետո ստեղծված իրավիճակի թեմայով կարծիքների փոխանակում։ Փաշնյան Ալիև Բրյուսելյան հանդիպմանը նախորդած այս քննարկմանը կարծես թե ուրվագծվում էին եվրոպացի քաղաքական գործիչների և պաշտոնյաների մոտեցումներն ու մտավախությունները Արցախյան վերջին պատերազմից հետո իրենց հարևանությունից Հարավային Կովկասում տեղի ունեցողի վերաբերյալ եվրոպացի պատգամավորներին հուզող հարցերից էին Ռուսաստանի և Թուրքիայի ազդեցության աճն այդ տարածաշրջանում, ռազմագերիների ճակատագիրը և այն, թե ի վերջո ինչ դիրքորոշում է որդեգրելու Եվրամիությանը Արցախյան պատերազմից հետո ճնշող թեմա դարձած այսպես կոչված միջանցքների վերաբերյալ։ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի խոսքերով կարծիքների փոխանակումը շատ կարևոր է, որպեսզի հանրությունը լավ պատկերացնի, թե ինչ է տեղի ունեցել անցած տարի սեպտեմբերից նոյեմբեր և թե ինչը տեղի ունենում այսօր մեր տարածաշրջանում ու մասնավորապես հայ-ադրբեջանական հակամարտության համատեքստում։ Իսկ արդյոք դա կունենա պրակտիկ ազդեցություն գործընթացների վրա, կախված է լինելու ավելի մեծ խնդրից, թե ինչքանով արևմուտքը և մասնավորապես Եվրամիությունը շահագրգռված կլինեն ու կկարողանան ազդեցություն ունենալ Հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումների նկատմամբ։ Իսկ դա կախված կլինի այն քաղաքականությունից, որը կձևավորի մոտակա ժամանակահատվածում գլոբալ առումով և ԱՄՆ-ի և Եվրամիության ցանկությունը կա խաղալ ավելի մեծ դեր ոչ միայն երկրների անմիջական հարևանությամբ, այլև այս տարածաշրջանում։ Նավասարդյանն ընդգծեց. Մենք ունենք շատ կոնկրետ երկու նախաձեռնություն արևմուտքի կողմից։ Մեկը նախագահ Բայդենի նախաձեռնած ժողովրդավարությունների գագաթնաժողովն է, և մյուսը Եվրամիության խոշոր ծրագիրը, որը ենթադրում է մեծ տարածքում, այդ թվում մեր տարածաշրջանում, ենթակառուցվածքների ձևավորման աջակցությունը, որոնք ինչ որտեղ այլընտրանք են հանդիսանում Հարավային Կովկասի ռեգիոնալիզացմանը և ներառում է մեծ տարածաշրջանի գործընթացների մեջ, որի նախաձեռնողը արևմուտքն է։ Ինչ վերաբերում է հայկական կողմի քայլերին և մեր այն հարցին, արդյոք նկատելի է, որ Հայաստանն էլ փորձում է արևմուտքի միջոցով որոշակիորեն կանխել ռուս-թուրքական ակտիվությունն այս տարածաշրջանում։ Բորիս Նավասարդյանը պատասխանեց. Ես կարող եմ նկատել, որ հայկական կողմը չի խոսափում նոր առաջարկվող ձևաչափերից, բայց չեմ կարող ասել, որ այդ քայլերը պրոակտիվ են։ Եթե հրավիրեն, մենք կմասնակցենք։ Առայժմ դրանով եմ բավարարվում, իսկ թե ինչքանով կկարողանան նպաստել, որպեսզի այդ նախաձեռնությունները ունենան
կունենան նաև պրակտիկ հետևանքներ։ Դա արդեն կախված է լինելու թե որքանով Հայաստանը առհասարակ կկարողանա վերականգնել գունային կշիռը, որն ուներ միջով պատերազմը։ Առայժմ այդ կշիռը հեռու է վերականգնումից, և բացի այդ, միջազգային ասպարեզում երևալու պատրաստակամությունից պետք է լինեն նաև լուրջ գործողություններ։ Առանց դրա մենք չենք կարող ունենալ, որ մեր դերն ու նշանակությունը որևէ բանկ փոխի, եզրափակեց նա։ Российские войска впервые со времен распада Союза вошли на территорию Азербайджана, ну, с формальной точки зрения, и закрепились там навсегда. То есть все эти разговоры, что через 5 лет может быть продлен мандат или может быть не продлен, это, как говорят, разговоры в пользу бедных. Россия... А потому что Россия туда не для того пришла, чтобы через 5 лет оттуда уйти. Мы опять же немножко забываем, что на самом деле... Ни армяне, ни азербайджанцы глобальной политики никого не интересуют. Это именно газонефтяные интересы, геополитические транспортные коридоры и борьба России и Турции за Южный Кавказ. И плюс еще США. Поэтому то, что мы с вами думаем, и то же самое, что думают азербайджанцы, да, азербайджанцы имеют диаметрально противоположное мнение, которое точно так же никому не интересно, да. Это мы думаем, что сражались за Арцах, они думают, что они освободили Карабах. Но на самом деле никто ничего не освобождал. Просто произошло то, что хотели крупные финансовые круги. Сейчас там находятся российские войска в 20 километрах от трубопровода Баку-Тбилиси-Джейхан. Сейчас Ильхам Алиев оказался в тотальной зависимости от Кремля, потому что был момент во время войны, когда... Протурецкие силы попытались взять верх в руководстве Азербайджана, но мы помним, как начались отставки генералитета азербайджанского, всех тех, кто обучался в Академии Генштаба в Москве, потому что якобы они сотрудничают со службой контрразведки России. Возможно, это так и есть, я не знаю, но это было бы логично, если оно так и есть. Но благодаря вмешательству России, фактически, Ильхам Алиев усидел на своем троне, генералитет как был, так и остался, и, в общем-то, благодаря России он выжил, режим Алиева, и благодаря России сейчас, ну, грубо говоря, Азербайджан попал в сферу интересов Российской Федерации, российские войска там. То есть и в той, и в другой стране то, что произошло, это против интересов народа. То есть мы привыкли просто все оценивать, как сказать, с нашей позиции, с нашей колокольни, но вот если себя поставить, ну, я понимаю, что это тяжело и, возможно, неприятно, но если представить, что мы были бы жителями Азербайджана, то мы бы ждали победы от этой войны. Да? Вот беженцы, которые бежали там из Агдама, из Степанакерта, из каких-то еще мест. То есть эти люди думали, что все, то есть вот все территории вернутся назад. А вместо этого вернулся русский солдат. Русский сапог, так сказать, пришел, и он уже никогда не уйдет из Азербайджана. То есть вот это сейчас начинает до азербайджанцев доходить. Ну, с неким опозданием, да, потому что там информация скрывается. И там ведь тоже задаются вопросы. Там погибло, ну, по официальным данным, что-то около 3000 человек, там по неофициальным около 10 тысяч, да. И мне пишут, ну, довольно много оппозиционных азербайджанских журналистов, которые говорят, что любые попытки поднять тему того, что, ну, это же не победа, вот эти люди арестовываются, либо просто умирают, получив таинственный укол в шею, да? Либо им подбрасывают наркотики, они оказываются в тюрьме. То есть эта тема в Азербайджане запрещена к обсуждению. Но в народе уже растет некое такое понимание, что, собственно, что случилось? Мы не вернули целиком наши земли, мы вместо этого получили русского солдата. Что это вообще было?